իհարկե ես չեմ կարծում, որ իրավիճակը այնպիսին է, որ ընդհանուր եզր գտնելու հնարավորությունը սպառված է, հատկապես որ Հայաստան խմբակցությունում կան մեծ թվով մարդիկ, ում 1 տարի կամ 2 տարի չենք ճանաչում, եւ կան իհարկե մարդիկ, ովքեր իրականում գիտակցում են երկրում ստեղծված իրավիճակը եւ հասկանում են, թե մի փուլում ինչպիսի լիցքաթափում պետք է տեղի ունենա այս կոնկրետ ներքաղաքական այս իրավիճակում։ Պետք է աշխատենք, տեսնենք, քաղաքական իրավիճակը այդպիսին է, ճակատները մեծ են աշխատանքի, մի քանի հարթություն է։ Բայց աշխատել ներսում, աշխատել դրսում, դա Նոր հարցում ձեր ջրերը մի առնող չգնացին։ Ում հարցի, խնդրում եմ։ Աշխատել ներսում, ասացիք աշխատանք, աշխատել ներսում, ներընդդիմադիր շրջանակներում, աշխատել դրսում, սպասելի էր ձեզ համար, թիկունքից այսպես ասած հարված, չէ՞։ Տեսեք, չեմ ուզում ես որակում տամ, թե դա ինչ էր, բայց ամեն դեպքում ես անկեղծ ասած իմ համար սպասելի չէր։ Ես մտածում եի, որ ստեղծված իրավիճակում ողջամիտ ճանապարհը պարզապես նշված ձևաթղթի տակ ստորագրելն էր։ Լսեցինք մենք մոտեցումը, թե ինչով է պայմանավորված այս պահին ձևաթղթի տակ ստորագրելը, եւ նաեւ ստացանք իրենց հավաստիացումներ մինչեւ հանրային հրապարակումը, թե կա հավաստիացում, որ ինչ-որ փուլում մենք կգանք եւ դա կտանք։ Որոշակի կասեմ, հեսա, երբ որ տարբերությունների մասին եք խոսում, նաև մեր գործընկերն է ասում, թե որն էր հիմնական մոտեցումների տարբերություն։ Հասկացա, ջան, ես կպատասխանեմ։ Երբ որ խոսում ենք մոտեցումների մասին, իրանք մենք համարում ենք, որ պրոցեսը արդեն մեկնարկել է, քանի որ մենք ոչ միայն հայտարարել ենք, այլ նաև թեկնածուն ներկայացված է Դավիթ Համբարձումյանը։ Իրենք չեն համարում, որ նա պրոցեսը սկսել է, իրենց համար պրոցեսի մեկնարկը այն 36 պատգամավորների ստորագրությունն է, որից հետո պետք է արդեն երկրորդ փուլին անցնել։ Մենք ասում ենք, որ 36 պատգամավորի ներկայության դեպքում մենք միանգամից մուտք չենք անելու, որպեսզի ժամանակային առումով օրենքով նախատեսված պայմաններում չսահմանափակենք մեր շարժիչ ճկունության հնարավորությունը, եւ իրենց ասում ենք, որ մեր համար առաջնային է, որպեսզի դուք հիմա ձեր ստորագրություն դնեք եւ մենք տանենք։ Ինչ ենք մենք առաջին իրենց ասում, բնականաբար Հայաստան խմբակցությունը այն մեր գործընկերներն է, որոնց հետ բացի նրանից, որ երկար տարիներ ճանաչել ենք, աշխատել ենք, նաև 20 թվականից հետո տարբեր շարժումներում միասին ենք պայքարել եւ բնական է, որ առաջին ակնկալիքը իրենցից է, եւ այս պարագայում այս իրավիճակը, որը երեկվանից հետո է հատկապես առաջացել, դա ճիշտ ասած իմ կողմից այդքան էլ անկարելի չէ։ Այսինքն 6 գումարած 2-ին են իրենք սպասում, ճիշտ եմ հասկանում, պարոն Աբրամյան, հետո նոր իրենց պատգամավորների ստորագրությունը դնեն, ձեզ այդպես է բացատրվել եւ դուք արդյոք մասնակցել եք բանակցություններին։ Այո, ես մասնակից եմ եղել քննարկումներին։ Միգուցե ես սխալվում եմ, կամ ես հույս ունեմ, որ ես սխալվում եմ, բայց տպավորություն եմ ունեմ, որ իրենց այն հայտարարությունը, որոնք իրենք ունեին, դա ուժի մեջ է, բայց որոշակի դիպլոմատիկ փոփոխություններ է ենթարկվել, որպեսզի տես որպես կտրուկ կամ որպես նախապայման չընկալվի, բայց իրականության մեջ այն խոսակցությունը, քննարկումը, որը ընթացել է, դա մեծ առումով արդեն ստացվում է նախապայման։ Մենք ինչ ենք նաև որոշակի ակնկալիքներ ձևավորել այս տեսանկյունից, որովհետև 20 թվականից հետո ինչքան շարժում եղել է, որտեղ մենք ներգրավվածություն ենք ունեցել, մենք երբևէ մեր գործընկերներին նախապայման չենք դրել, եթեներ առաջ չենք քաշել։ Մենք գնացել ենք, ստացել ենք խնդիրը, թե որն է եղել խնդիրը, այս կամ այն փողոցում, այս կամ այն հրապարակում, այս կամ այն քաղաքական գործընթացում, լինի խորհրդարան, թե խորհրդարանից դուրս, եւ երբևէ մենք որևէ նախապայմաններով չենք խոսել, եւ մենք էլ ճիշտ ասած կարծել ենք, որ այս քննարկումը գնանք, բացատրենք, թե որն է իրավիճակը եւ որևէ այլ բան այդտեղ հակասություն առաջացնող չի մնա։ Բայց կրկնում եմ, որ ես հույս ունեմ, որ մեկը մի փուլում, մի կետում կոնսենսուսը պետք է կայանա, որտեղ ուղղակի տրամաբանական չի լինի։ Պարոն Աբրամյան, իսկ նախատեսում եք քաղաքական, ներողություն Հրանտ ջան, քաղաքական գործընթացները այնպիսին է, քաղաքականություն առհասարակ այնպիսին է, որ ինքը ենթադրում է ճկունություն, հատկապես երբ որ դու առնչվում ես մարդկանց հետ, որոնց հետ ունես որոշակի անցած ճանապարհ, եւ դա ինձ գոնե հույս է տալիս, որ մի հատ ինչ-որ փուլում այդ կոնսենսուսը կայանա եւ իրար հասկանալու հետ կապված խնդիր այլևս չլինի։ Նախատեսում եք անկախ պատգամավորների հետ էլ բանակցել, ըստ էության Հայաստան դաշինքը ներկայացրեց այնպես, որ գնդակը իրենց դաշտում է։ Գիտեք, ես կարծում եմ, եթե մենք ունենք ընդհանուր թիրախ եւ դա մեկ թիրախ է, այս իրավիճակում ներընդդիմադիր դաշտում գնդակը այս կամ այն կողմ չպետք է ուղղենք կամ ակնկալիք ձևավորենք։ Ավելին ասեմ, այն աշխատանքը, որ մենք ենք ենթադրում նույն ձեր ասած 4 պատգամավորի, անկախ պատգամավորների մասով, մենք բնականաբար նաև ակնկալիք ունենք, որ մեր գործընկերները նաև Հայաստան խմբակցության իրենք են իրենց ներդրումը կանեն, ինչի հետ կապված նաև Հանուն Արդարության Իշխան Սաղաթելյանը նաև այդ հավաստիացումը տվել է եւ որևէ առիթ չկա հիմա Իշխան Սաղաթելյանի ասածը չհավատալու կամ մեկ այլ բան։ Հիմա խնդիրը լրիվ այլ հարցի մեջ է։ Պրոցեսը մենք թողել ենք դաշտում, երբ որ մենք 1-1.5 ամիս առաջ հայտարարություն ենք արել եւ կուսակցությունը եւ ֆրակցիան, մենք թողել ենք դաշտը շատ ավելի մեծ ներկայություն ունեցող մեր ընդդիմադիր գործընկերներին, մենք դրա համար այդ առաջադրումը չենք արել։ Թողել ենք նաև հաշվառելով, որ ներքաղաքական դաշտում կար որոշակի քաղաքական կոնսուլտացիաներ եւ մենք ասել ենք, որ առաջնահերթությունը այն չէ, որ մենք մտնենք եւ լինի մեր թեկնածու։ Մեր խնդիրը իշխանափոխության հասնելն էր, բայց քանի որ այդ ժամանակահատվածում չեղավ այդ փոփոխությունը, ապա մենք ստեղծված իրավիճակում նույնիսկ այլ տարբերակ էլ չունեինք, քան առաջադրումը անելու, եւ այդ առաջադրումը արված էր։ Հիմա թե ինչպես իրադարձությունները կզարգանան, երևի յուրաքանչյուր օր իր փոփոխությունը կբերի կհասկանանք։ Պարոն Աբրահամյան, կարծիք կա, որ ձեր բանավեճը, որը արդեն փաստորեն սենյակներից, դռներից դուրս է եկել եւ քննարկումների առարկա, սա արդեն այսպես այդ գործընթացը հեղինակազրկելու գործընթաց է սկսվել եւ սա միայն գործող իշխանությանն է այսպես ձեռնտու, որը ի դեպ իրենք էլ չեն թաքցնում, թե ինչպիսի լավ իրավիճակ է ընդդիմությունը իրենց համար ստեղծում, հա։ Դուք այդ կարծիքին չեք, որ այս ձեր բանավեճը, ես նույնիսկ կռիվներ կասեի, հա, արդեն հրապարակային դարձած, իշխանությանն է ձեռնտու եւ դուք այսպես նրանց դիրքերն եք ավելացնում։ Գիտեք, անկեղծ ասած, կան շրջանակներ, որոնք շահագրգիռ են, որպեսզի գործընթացը ամբողջությամբ կամ խեղաթյուրվի, կամ վարկաբեկվի։ Ավելին, կան հրապարակային հնչող նաև տեսակետներ մարդկանցից, գործիչներից, որոնք առաջին հայացքից գոնե ընդդիմադիր դաշտում են դիրքավորված, ովքեր այս վերջին մի շաբաթ 10 օրվա ընթացքում անընդհատ խոսում էին այն մասին, որ փողոց դուրս գալը այս պահին սադրանք է, արկածախնդրություն է, դա Նիկոլ Փաշինյանի պլանն է եւ տարօրինակ ձևով փորձում են անընդհատ խոչընդոտել փողոցի գեներացումը, եւ այս տեսանկյունից այստեղ առաջ է քաշում այն հանգամանքը, որ պետք է մեծ առումով նստել, սպասել, թե 2026 թվականը մեզ ինչ է բերելու։ Բայց հիմա մենք ունենք բավականին խնդրահարույց իրադրություն, որը այս պահին գետնի վրա արտահայտված է, սկսած Մայրաթոռի դեմ հարձակումներով, վերջացրած այսպես կոչված խաղաղության պայմանագրի շուրջ ստեղծված իրավիճակով, երբ որ փաստաթղթի 17 դրույթներից 15-ը չի հանրայնացվել, դա ցանկացած պահի կարող է ստորագրվել։ Կա խնդրահարույց սահմանազատման հետ կապված գործընթացը եւ էլ չգիտենք, թե գործող իշխանությունը ինչ նոր անակնկալներ է բերելու մեր հասարակությանը։ Եվ մենք այս իրավիճակում նստենք, սպասենք, որևէ քայլ չձեռնարկենք, որ փորձենք կանխել ոչ միայն այդ իրադարձությունների ընթացքը, այլ իշխանության փոփոխության այդ պրոցեսը, պարզապես չենք կարող, որովհետև 26 թվականին զուտ նստել սպասելը մեզ կարող է բերել մի իրավիճակ, երբ որ այլևս որևէ բան անելու նպատակահարմարություն նույնիսկ կամ անհրաժեշտություն էլ չլինի։ Դեռ չեմ խոսում այն մասին, որ այն իշխանությունը, ով որ ձեռք է բարձրացնում Մայրաթոռի նկատմամբ, ովքեր հատում է անբարոյականության սահմանները այդ իր գործողություններում, դրանից ակնկալել ազատ մրցակցային ընտրություններ կամ հավասար դաշտ քաղաքական տարբեր ուժերի համար իրական արդյունքներ արձանագրելը պարզապես չեն կարող։ Իսկ այլ առաջարկ ուներ Հայաստան խմբակցությունը, բացի այս իմփիչմենտի գործընթացից, որևէ կերպ օր առաջ կանխելու, հա, բացի Խնդիր տեսնում էր նաև, կներեք, հավելում էլի ձեր թեկնածուի հետ կապված։ Թեկնածուի հետ կապված որևէ խնդիր չի բարձրաձայնվել։ Հետաքրքրող հարցերը եղել են պրոցեսի տարբեր փուլերի հետ կապված եւ այլ թեմա այս տեսանկյունից չի եղել։ Լեոն ջան, ինչ է ձեր Այլ առաջարկ եղել է, բացի այն, որ իմփիչմենտի գործընթացը, որ իրենց համար իրատեսական չէ անել այս պահին, ոչ թե Այլ առաջարկ չի եղել, մեզ չի էլ ասվել, որ իրենք անիրատեսական են գործընթացը նայում։ Ես կարծում եմ, որ օդում կախված ներքաղաքական դաշտում կա երկու մոտեցում կամ երկու առաջարկ ընդդիմադիր ուժերից։ Մի առաջարկը մեծ առումով նախապատրաստվելն է 26-ի ընտրություններին, այսինքն սպասել եւ հասունացնել այդ պրոցեսը հաջողություն ապահովելու համար, եւ մեր մոտեցումն է, որ մենք ասում ենք, որ այս պահին 26 թվականի ընտրությունները քննարկելու անհրաժեշտություն կամ տրամաբանություն չկա, որովհետև Հայաստանի գլխին կախված են այնպիսի սպառնալիքներ, որի պայմաններում յուրաքանչյուր շաբաթը կամ ամիսը մեծ խնդիրներ են պահանջում եւ մենք ներդնելու ենք մեր բոլոր հնարավորությունները, ով ինչքան ուզում է դրա հնարավորությունը գնահատի, այս գործընթացի հաջողությունը ապահովելու։ Պարոն Աբրամյան, դուք որ ասում եք կա երկրորդ տարբերակ, հա, ոչ ձեր տարբերակ, այսինքն սպասել գնալ դեպի ընտրություններ, դուք տպավորություն ունեք, որ Հայաստան դաշինքի տեսակետը դա է, այսինքն իրենք հակված են գնալ դեպի ընտրություններ եւ այս միջանկյալ պայքարին կողմ չեն։ Թեև իրենց դաշինքի առաջնորդն ասել է, որ մենք չենք էլ բացառում փողոցային պայքարը, բայց գիտեք, բուն հողի վրա տեղեկատվական եւ քաղաքական դաշտում դրսևորվող այդ գործողությունները ըստ էության ցույց են տալիս, որ իրենց համար կա նախընտրելի ուղղություն, իրանք այս պահին անվստահության գործընթացի նկատմամբ որևէ լուրջ ռեսուրսներ ներդնելու ցանկություն չունեն, դրա հետ կապված նույնիսկ որակում է ունեցել դաշինքի ղեկավարի կողմից եւ այս տեսանկյունից մեծ առումով այդ ուղղության համախմբումը սպասելու եւ 26 թվականի լավ նախապատրաստություն ունենալու համար ըստ էության իրենց իջեցրած քաղաքական մոտեցում է, որի հետ կապված բնականաբար մեր տեսակետները չեն համընկնում։ Իսկ դուք փորձել եք պարզել այդ ստորագրությունները ինչ ձևաթղթի տակ են դրել, իրենց հետ կապ հաստատվել է, որ այս իրավիճակը, որը արդեն հրապարակային բանավեճի առիթ է ձեր եւ նրանց կողմնակիցների միջև դարձել, զուտ քաղաքական գործիչներով փորձել եք ճշտել։ Իրենք այդ հանդիպման վրա, չգիտեմ ով ինչ է գրում, ինչ է ասում, բայց այդ հանդիպման ժամանակ իրենք ասել են մենք պատրաստ ենք տանք, պատրաստ ենք դա ավելի տենց տեսանելի ասեմ, սեյֆում ունենանք, մինչև դուք գաք եւ այդ պրոցեսը մեկնարկեք։ Մենք կրկնում եմ, ասել ենք, որ ոչ միայն մեկնարկել ենք, այլ դրա երկրորդ քայլն ենք արել նաև թեկնածու առաջադրելով եւ այս տեսանկյունից մենք ստացել ենք միայն հավաստիացում։ Իսկ այդ տարբեր ցուցակները, որոնք հրապարակում են, կա ընդամենը մեկ նախագիծ, որտեղ հղումներն են, որտեղ մեր կողմից այդ առաջադրումն է անվստահության գործընթաց սկսելու հետ կապված եւ որտեղ դրված է առայժմ 6 ստորագրություն։ Երբ որ մեր գործընկերները ցանկություն կունենան իրենց ասած հավաստիացումները առավել առարկայական արտահայտել, բնականաբար այդ 6-ը շարունակություն կունենա եւ կդառնա 34։ Այսինքն ձեզ հետ կապ չի հաստատվել, որպեսզի ձեր վերցրած ձևաթղթի տակ ստորագրություններ դրվեն Հայաստանից։ Երեկ երկու խմբակցությունների հանդիպման ժամանակ խոսել ենք, իրենց դիրքորոշումը արտահայտվել է եւ դա թերևս փոփոխության չի ենթարկվում։ Շնորհակալ ենք։ Շնորհակալություն։ Պարոն Մարգարյանի ծննդյան օրվա հետ կապված նրա պետականամետ առհասարակ գործունեության մասին։ Ոչ միայն մեր խմբակցության հետ կապ ունի, այլ Անդրանիկ Մարգարյանը մեր կուսակցության ակումբում ընդհանուր մարդ է, ով բավականին հարուստ քաղաքական կենսագրություն ունի եւ ճանապարհ անցել։ Ավելին ասեմ, շատ շատերը Անդրանիկ Մարգարյանին ճանաչում են որպես հանրապետական հիմնադիրներից, հանրապետականը առաջնորդած մարդու, բայց չպետք է մոռանալ, որ Անդրանիկ Մարգարյանը նաև սովետական միության ժամանակահատվածում իսկ գործող ազգային միացյալ կուսակցության առաջամարտիկներից էր, որի հիման վրա նաև հետագայում ձևավորվեց հանրապետական կուսակցությունը։ Ազգային մարդ էր կյանքով, իր քաղաքական գործունեությամբ եւ այն քիչ կերպարներից է քաղաքականության մեջ լինող, ովքեր բոլոր կողմերի, բոլոր ճամբարների հարգանքը վայելում էր եւ անկեղծ ասած նաև այսօրվա մեր իրադարձությունները հաշվի առնելով Անդրանիկ Մարգարյանի նման մարդկանց տեղը այսօր եւ շատ նկատելի է։